Արդեն ձեզ բարեկամներ, եթերում նորից Ղդիկ շոուն է։ Նախորդ տեղեկացնենք, որ ֆորմատը 18+ բովանդակությունը պարունակում է հայհոյանքներ, так что աղջիկներին ու երեխեքին հեռու տարեք էկրաններից, մի խոսքով, անցանք առաջ։ Ասում եմ, Մոնիկան դադարեց պտտել Վագրի գլուխը, երբ հասկացա, որ կյանքում ուրիշ կայֆեր էլ կան։ Ես հերը տղուն ուղարկում է զալ չստերի հետևից, ես տղեն մտնում է զալ տենում է քուրը ընգելու հետ նստացը, մտնում է այս ընգելու ունասում է, լսի պապան ասես գամծծերի ձերտը, ասում է վատ ես դու, հետ չի կարա տենց բան ասացելի, մը չես հավատում, ես հարցնեմ տես, գորում ասում է պապ որը աչը թե ձախը, ասում է դեբիլ ես դու արա երկուսն էլ։ Ես փյուրքը հայը ոչ մի լսում է, որ Համզա Չիմանի հին անունը եղել է Բոզգեր, ու զարմացած ասում է, անոնք մեզ մոտ էլ կան, համա այդպես համախմբված չեն։ Մետտղը ուրացել լմա տրանսպորտ, տենում է մետ տարիքով կնի կայնացը էլի, ասում է, մայր մայրիկ ճան ասում է, ճամպատու անսնեմ էլ, ասում է, տղա ճան, հազիվ բրնե կայնել եմ, ասում է, դու լավալը բրնե կայնել ես, մերը միջով չեն բրնում չի կայնում։ Ասում արդեն կնգան տենում էլի կարճակած բան սեքսոտ Հակաստանից դուս է գալիս, մայր գնի գնի կայնի, հետ ուր ես գնում։ Ասում է վսյո, որոշել եմ այ մարդ, գնում եմ սրանից հետո պորնո կինոների մեջ նկարվեմ։ Ասում է վայ քու լավը կունեմ, մի նորմալ բան ենք նայում, հմի կեթաս հետ էլ հարամ կանես։ Մեր կողքի կրվում են իրար հետ, ես մեկը ֆռում ասում է դե գնա կունեմ, հորը դերան է։ Եսի ֆռում է ուզում աբարոտկա ֆռակ, եսիս փոշ մնում ասում է ես էլ։ Հրա մեկ ուզում ես լորեցու վրա կայֆավա տնի ոպշում, ասում է դուր ես գնում, ասում է թունում շարեմ գա, ասում է դե իմն էլ տամ տար շրցելա բերելի, ասում է դուր աշչկը տանեմ շրցեմ եմ բերեմ, բա որ ստե չլնես մորը տամ թե քրոջոտ։ Ադա բա դու գիտեր որ պուտան կեքի համար բանաձևը էտ լրիվ ուրիշ հասկացողություն է։ Պամիդորի գովազդի մոտ կանգնած ոստիկանը, յապիդը։ Ասում է վերջին ծծերով զանգերն է։ Այս աղջիկն է գնացել է ոպշում տրաֆարետի մոտ է նկարվել, յա լուբլու աստրախան, իտո գդարել է յատրախան։ Ասում է արդը խոպանիս նամակա գրում կնգան, ասում է կնիկ ջան, բիզնեսս լավ առաջա գնում, դե մատրասի ու տարուսիկի գործ եմ անում, ասում է ես 6 ամսվա ընթացքում 40 հատ մատրասով ու 5000 հատ տարուսիկով աշխատել եմ $5000, ես կնիկը ոպշում հետ նամակա ուղարկում, ասում է լսի, այդ բիզնեսը թող ու հետ արի տուն, ասում է որովհետև ես մի մատրասով ու առանց տարուսիկ արդեն $100,000 եմ աշխատել։ Աղջիկը անգլերեն տարելով, ռուսական ակցենտով ու հայերեն իմաստով SMS ագրում ընկերոջը. Դու իմ խույս ու խավատ, դու իմ խերով կյանք, այս ցուրտ ու խապուսիկ սուտ ու պուծ աշխարի իմ միակ։ Տղու աղջիկը խոսակցություն, հայերեն լատինատար։ Կյանք վաղվա համար որոշեցին ինչ ես ուզում, հա սիրելի սեքս եմ ցանկանում։ Այ փչացած, բա սկզբից խեղ թանգեսնում ու ասում մենակ ամուսնությունից հետո։ Եղք լկտի խուժան, նկատի ունեմ եմիշ, սեղ։ Հել իրեք տղեքին ասում է տղեք ճան, ովշում եթե ուզում եք ամուսնանակ, պտի կլիրներդ հասցնեք որների ծակին, որ ամուսնասնը։ Այս մեծ տղեն գալի ասում է պապ արդեն հասել, պսակում այս մեծին, այս միշնեք նա մի ամիս հետո գալի ասում է պապ արդեն հասել, սրան էլ պսակում, այս փոքր տղուս ձենձում չկա ոպշում, մի օր գալի ասում է հե տղա ջան, հելը կլիրը չի ասել որի ծակին, ասում է պապանս դժվար գործ տվե հելը նոր ուսիսը հասել։ Երկու ընկերուհի իրար հետ խոսում են, ես մեկը մեկին ասում է էն օր մեկ ջահել եկավ, ոպշում խոսացինք իրար հետ, պռած ասեցի իջի նախույն, ասում է բա դու ինչ ասիր աղջի, մասի լսի այ ջահել, ես ընդե այդքան շատ եմ էլ է, որ դու այդքան ասկի մակուլոթի չես էլ է։ Մի հատ պառավ կնիկ գնում է ատամնաբուժի մոտ, ես ատամնաբուժը ասում է նստի մայրիկ ջան,
پارم اتھون بان ہانم نستوں گوتے رے چھرم کرس دوئی برائے ساتم نا بوجھ رسمت تاتی جان آخر گینے کولو گین موت چھ سیکے داتم نا بوجھی موتے سیکے خس پاچھے کت باسے نستے اسمت تگا جان توشنی کو گورد لوگے دیکھن اسمہ یسیش گوردونم ترائے اسمہ میں آت کر رہا سینا ہی کتے ناس ارے ساتم نا بوجھ کزم سر پوچھ سنائی مت تینے میں سر بوچ لو تے لاس مت تاتی سر بوچ ہی لامنے چھے میں گیدے ہم تگا جان گیدے ہم اسمہ ہی ہنس درہ ہمارے کھموتے میں کے اسمہ یسیش کارم آنے اسمہ تگا جان کچھو میں نے سانتے نیرے تران ساتم نیرے کھاش یہ دی آت اس میں آتل کات انسان ایک دوت اس میں میات کنی کے لیے گنم آتم نہ بوجی مو تلی تن ستروسی کہانم نستم آئے ساتم نہ بوجی اس میں تیت انجا گینے کولو گی موت چا سکل آتم نہ بوجی اس میں تو گیتے ہم آتم نہ بوجی سنس آتم ہی گورزو بے لے کے لیم اس میں یہ سی شکارہ مانم اس میں ان میں ہارے وان وار کے زی پروتیز نے نہ واکو مارے چھ مطاب میں چھ میات کھاشی ہانے لی اولم دیو میکن برنما دایا گالم اسم اولم کیزی هارت سنگ تالی یه تی کارا چر تاکی چی ناموس او دوست که از کیزی چه موتوم یه تی چکار چر کیزی ستی اوتوم هم اسم آلا داوار اسم اولم پاد گیرد سایی را ویجاگ انگیر او چت کلی را اوچ کچه لر ایما کو کھائی لر کام پتی چت است کس انگیر او چت کیان که پر گیس چت سوگی هم باب زیر پرس کامل پتی توگه سنگیرد میرنی بوزی تاگو هم باب زیر پرس ور کالایر انگیر او چت کیان که پر گیر باش چ پر گیر مو ایما کو کھائی لر اسما دیو جان اوپشن آسم سنس ور اوتس انگیروش سکلی کے زیف چونی کسے گو اسما ایڈوانس اسما تو اس کیسا بانو چون لاب اسم نسی رلیم اوتس گیتنیت آمینا بارس ری یار رسون اس تھارا سون سانتی مکتسون اسما زیف چکای لکتی یا اسما انگی جان یہ تتنچ اسما تتسون اوڑم کھر پاتی رسنے گولن گرد خوتری مش پار کتسا ایک اوتس گالی کلی رو کتسون اکھو کھائی لیر اسما ایسی منگیروش لاب اب جانا چون انگیر اس ساخ کیاں کھ پھوڑی برا یا پارکم اسما کلی نے بنا گیا پھوڑی تک زیف چکا وہ تک کتسی زیر رکا کتسی کلی رو چی کرا کتسی اور اسما اللہ پات کی رسنے کنگیرت خوتری مش پپزت کھاتھے لو چال لو اس اوٹس گالی کلی رو کتسون اکھو کھائی لیر اسما را دیو جان یہ منگیر اس ساخ کیاں پپزت چی کھا چھے اسما بمو چا کھاکم اسما کائی نا ساخ پر زیف چکا وہ چی کرا کتسی اور اسما اللہ پات کی رسنے کمیا تیرا بھی چاگ اور انگیرو چھت کلی رو انکھوں یہ گرا کپ نمبر گے دیں اوٹس ہے کہ کلی رو کتسی گا ہیما کھو کھائی لیر اسما ہیما پات کی رسنے کورن گیرو چھس کلی رو اتکھان یہ گرا کپے لگ گئتی اسما ہاں میں جب اور اتکھان یہ گرا تو اتنے چاچی تکی نی خویا سی بے می خوز کو بیس کانے چنک مورانم باجان اور تھا گربل و چنک مورانم سیخ میں لائک آجا گو چنک